Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնը ԱՄՆ-ում անցկացվող թատերական միջազգային փառատոնից վերադարձել է 4 գլխավոր մրցանակով։ Թատրոնի տնօրեն և գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանը հպարտությամբ է նկատում, որ հայկական թատրոնը առանձնանում է իր լուսավորությամբ և ամենտեղ իր լույսն է թողնում։ Ոգևորված ու տպավորված են նաև դերասանները։ Շատ-շատ հիացական են և ես անդադ բեմ էի դուրս գալիս, ծափահարություններ էին, իսկ ամբողջ զգեստս ցած էր, գնում էի, որ գնամ փոխվեմ ու նորից ծափահարություններ նորից հետ էի գալիս ու այդպես մի քանի անգամ, հետո արդեն ստիպված արդեն արամը լույսը փոքր նվազեցրեց, որպեսզի հասկանամ, որ դերասանները մրսում են։